Բարիերեկոմ, Սամո Բնեհայրեն և ես Անժելա Սարոյանն եմ։ Շովի աղետի գոտում փնտրում են 12 մարդում, այսօր դրանում է ողբերգության 1 շաբաթը։ Փրկարարական աշխատանքները շարունակվում են ակտիվորեն, գործընթացում կենթանի ուժի հետ մեկտեղ ներգրավված է նաև ծանր տեխնիկան։ Արտակարգ իրավիճակների կառավարման գործակալության ներկայացուցիչը լրատվամիջոցներին մանրամասն տեղեկատվություն է տրամադրել անվտանգության արդեն ավարտված և ընթացիկ միջոցառումների մասին։ Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության ղեկավարը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է ռադիոյի տարերային աղետի հետևանքների վերացման ուղղությամբ ընթացող աշխատանքներին ու զարգացումներին։ Թեմուրմ Ղեբրիշվիլի խոսքով աղետի գոտում փրկարարական միջոցառումներին առաջին ուղղաթիրը մասնակցել է գրեթե 3 ժամից։ Նրա խոսքով ողջ գիշեր աշխատել են անթոչու թրջող սարքերը, ծանր տեխնիկան ու կենթանի ուժը։ Այսօր ռադիոյի մեջ գտնվում նաև խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին։ Նա գնահատել է փրկարար ծառայությունների աշխատանքը և շնորհակալություն հայտնել փրկարարական աշխատանքներում ներգրաված բոլոր անձանց։ Շովիում շարունակվող որոնողափրկարարական աշխատանքներում ներգրաված են պաշտպանության ուժերը։ Նրանք տեղաբաշխված են մի քանի վայրերում։ Պահեստազորայինների համար ավելացվել է ևս 1 վայր՝ Կալցի ջրերի շրջակայքը, որտեղ շարունակվում են ճանապարհների մաքրման և որոնողափրկարարական աշխատանքները։ Պահեստազորայիններն աշխատում են աղետի գոտում համակարգված պաշտպանության բանակի զինծառայողների և ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության փրկարարների հետ։ Այսօր հուղարկավորել են Շովի աղետի գոտում փրկարարական աշխատանքների ժամանակ զոհված Ամբրոլաուրի շրջանային բաժանմունքի քննիչ Միրիան Ջելիձեին։ Առավոտյան 5 գործ մինդա եկեղեցում տեղի ունեցել ոստիկանի քաղաքացիական հոգեհանգիստը, որին ներկա են գտնվել խորհրդարանի նախագահը և ներքին գործերի նախարարի ժամանակավոր պաշտոնակատարն ու տեղակալները։ Նա բնական աղետի գոտում փրկարարական միջոցառումների շրջանակում հասարակական կարգին հետևելիս վատեսկացել և հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել։ Մինչև աղետը հովտում ջրի լճացման փաստեր չեն հաստատվում։ Այս մասին նշված է շրջակա միջավայրի ազգային գործակալության տարածած ևս 1 զեկույցում։ Գործակալության տվյաներով այս փաստի մասին են վկայում արբանյակային պատկերները։ Գործակալությունից պարզաբանում են, որ սառցադաշտաբանական և ժայռային ավանանշային գործընթացներն իրենց բնույթով բարդ են և անհնար է որոշել ժայռային ավանանշային և սառցադաշտային զանգվածների փլուզման ճշգրիտ ժամանակը և վայրը։ Արբանական տվաների հիման վրա վերլուծված նյութից պարզ է երևում է, որ բուբիս ծղալի հովտում բուբա սարսադաշտից արևմուտք տեղի ունեցել մոտ 500,000 խորանարդ մետր ժայռային ավալանշային զանգվածի փլուզում։ Արդյունքում փլուզվել է մոտ 62 հեկտարի վրա սփռված սարսադաշտային զանգվածը, ինչն առաջացել է սարսադաշտի տակ լճացած ջրերի վարարումը, նշված է շրջակա միջավայրի ազգային գործակալության զեկույցի մեջ։ Ոլորտի մասնագետները գնահատում են 3 լուսանկարները և Շովիում տեղի ունեցած աղետի վերաբերյալ շրջակա միջավայրի ազգային գործակալության տարածած եզրակացությունը։ Նրանց խոսքով արբանյակային լուսանկարները հավաստիացնում են գործակալության նախնական եզրակացությունը և հաստատում, որ մինչ աղետը հովտում ջրի լճացում չի եղել։ Սրա հետ մեկտեղ նրանք իսում են գործակալության նախնական եզրակացության այն մասը, որ բուբա սառցադաշտում զարգացել են սառցադաշտային և ապարների ձևավորման գործընթացներ։ Վրացական քաղաքական սպեկտրը գնահատում է Շովիում տեղի ունեցած աղետի առնչությամբ խորհրդարանում քնչական հանձնաժողով ստեղծելու պահանջը։ Ընդդիմադիր պատգամավորը նշում են, որ նշված հարցում կա հանրային բարձր հետաքրքրություն։ Ըստ նրանց, բնական աղետի հետ կապված հարցերին պատասխանները պետք է բխի կառավարության շահերից։ Իսկ մեծամասնության պատգամավորները նշում են, որ քնչական հանձնաժողով ստեղծելու պահանջը քաղաքական հիստերի առաջացնելու փորձ է։ Իշխանությունը հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտություն չի տեսնում և կարծում է, որ ընդդիմությունը կարող է նախարարին խորհրդարան հրավիրել հարցերին պատասխանելու համար։ Շովի աղետից փրկվածները հիշում են օգոստոսի 3-ի դեպքերը։ Նրանց խոսքով դժվար է բարերով փոխանցել ու նկարագրել այն քաոսը, որը մի քանի ռաշ տեղի ունեցել Ռաջայում։ Ըստ քաղաքացիների, իրենք տարածքից կարողացել են դուրս գալ հատելով անտառը։ Ինչպես նշում են աղետից փրկվածները, իրավիճակն այնքան ծանր է եղել, որ այլ մարդկանց չեն կարողացել օգնել։ Վրացական երզանքը խոսում է Շովիում տեղի ունեցած ողբերգությունը քաղաքական դրդապատճաներով և ապատայակատվական քարոզարշավով օգտագործելու մասին։ Խորհրդարանական մեծամասնության անդամների խոսքով առանձին մարդկանց գործողություններն անբարոյական են և նպատակը միայն իշխանության նկատմամբ հասարակության բացասական վերաբերմունքի ավելացումն է։
Նադան խոսում է Ռիգոթի Լեռնանցկի հարակից տարածքի երթևեկությունը վերահսկելու անհրաժեշտության մասին։ Կուսակցության անդամների փոխանցման վերանորոգման գործընթացը ընթանում է խախտումներով։ Կուսակցության անդամները կդիմում են միջազգային ֆինանսական հաստատությանը, որպեսզի որակյալ եզրակացություններ անեն, թե ինչքանով է անվտանգ Լեռնանցկով տեղաշարժը։ Իսկ խորհրդանական մեծամասնության անդամներն ընդդիմությանը պահանջում են ներկայացնել մեղադրանքների ապացույցները։ Ավտոճանապարհների վարչությունն անդրադարձել է վերջին մի քանի օրվա ընթացքում Ռիգոթի Լեռնանցկի վերաբերյալ բացասական հայտարարություններին։ Գերատեսչությունից հայտնում են, որ Ռիգոթի Լեռնանցկում շինարարական աշխատանքներն ընթանում են ըստ պլանի, և տրանսպորտային միջոցների տեղաշարժն անվտանգ է։ Իգիտություն, տեղում շինարարական աշխատանքները մեկնարկել են 2019 թվականից։ Ծրագրի շրջանակներում կկառուցվի 97 կամուրջ և 51 գետնանցում։ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է։ Կառավարությունը Խարկովի մարզում Ռուսաստանի հարձակումների ակտիվացման ֆոնին սկսում է պարտադիր տարհանման գործընթացը։ Խոսքը վերաբերում է Կուպյանսկի շրջանի 37 բնակավայրերին։ Ավելի քան 11,000 մարդ կտահրանվի, այդ թվում 600 երեխա։ Սրա հետ մեկտեղ բռնազավթիչ ուժերը լայնածավալ հարձակում են սկսել Ռիվնե շրջանի վրա։ Անօթաչու թուրքող սարքերի հարձակման արդյունքում ոչնչացվել է նավթային բազան։ Արդյունքում ոչ ոք չի զոհվել։ Ուկրաինայի բանակի ռազմաօթային ուժերի տեղեկատվության համաձայն գիշերը ռուս զինվորականները Կուրսկի շրջանից իրանական անօթաչու թռչող սարքերով հարձակվել են Ուկրաինայի վրա։ Հարձակումը տևել է 5 ժամ։ Ողջ գիշեր 10 մարզերում օթային տագնապ է հայտարարվել։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը խոցել են մի քանի անօթաչու թռչող սարք։ Հաղորդվում է նաև այն, որ Զապորոժիայի վրա ռուսական ռազմական հարձակման հետևանքով զոհերի թիվը հասել է 3-ի, իսկ վիրավորներինը 9-ի։ Կառավարությունը կսուբսիդավորի ոչ ստանդարտ խնձորները, ինչի համար արդեն գործարկվել է կառավարության ծրագիրը։ Նախնական տվյալներով այս տարի ոչ ստանդարտ խնձորի բերքը կկազմի ավելի քան 50,000 տոննա։ Կստեղծվի հատուկ աշխատանքային խումբ, որը տեղում կհամակարգի խնձորի առաքման գործընթացը։ Մրգի վերամշակող ձեռնարկությունները, որոնք կներգրավեն նախագծում, պարտադիր կլինեն էլեկտրոնային եղանակով գրանցում անցնել համակարգող շտաբում։ Եթե թվարկման ավարտին 2023 թվականի սեպտեմբերի 4-ից Վրաստանի գրողների տունը կղեկավարի Քեթևան Դումբաձեն։ Այս մասին նշված է մշակույթի, սպորտի և երիտասարդության նախարարության հաղորդագրության մեջ, ըստ որի նախարարի հրամանն արդեն տրված է։ 2023 թվականի աշնանային նստաշրջանում գրողների տան նոր ղեկավարին օրենքի համաձայն կդադարեցվեն Վրաստանի խորհրդանի պատգամավորի լիազորությունները։ Խորհրդանում կուսակցության ցուցակով Քեթևան Դումբաձեն կփոխարինի Քեթևան Չարկոյանին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն։